Քվեարկություն։ Կողմ 34 դեմ 79 ձեռնպազրով որոշումը չի ընդունվել վարման կարգի վերաբերյալ Սուրեն Գրիգորյան։ Ես դիմում եմ Լուսավոր Հայաստան խմբակցության իմ գործընկերներին, եթե այնուամենայնիվ երեկվա ձեր ֆրակցիայի ղեկավարի ելույթը, որում օգտագործվեց հայտարարությունը, որ տեսակցություն Միվարկյան, Ժորժ ջան, որ այս նախագիծը լարված լինեն, պետքա հարգալից խոսալ իրար, այդ ի՞նչ նշանակում դու ես։ Այդ ա նշանակում, ո՞նց կարա այդ նշանակի։ Դահլիճում լռություն։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի հոդված 52-ի համապատասխան կետի համաձայն Էդմոն Մարուկյանին հայտարարվում է նախազգուշացում պատգամավորների հետ անհարգալից խոսելու համար։ Շարունակեք, պարոն Գրիգորյան։ Այնուամենայնիվ, քանի որ ազգային ժողովը անձնական ամբիցիաների տեղ չէ, այնուամենայնիվ, քանի որ մենք պետքա որակով օրենքներ ընդունենք, եթե դուք գտնում եք, որ ձեր նախագիծը չի եղել ի սկզբանե մեկուսի տեսակցությունների մասին, առաջարկում եմ հիմա հանդես գաք առաջարկությամբ, մենք վերադարձնենք այս նախագիծը առաջին ընթերցումից հետո առաջարկների փուլ, կառավարության առաջարկը ընդունեք, շնորհակալություն։ Վարման կարգի վերաբերյալ Էդմոն Մարուկյան։ Պարոն Միրզոյան, օրերեք ամբիոնից նույն պատգամավորը ասում էր մանիպուլյատոր, մանիպուլյատոր, թե ի՞նչ էիք բան հայտարարում։ Հա՞, այդ նախազգուշացում չէիք հայտարարում, որովհետև ձեր ֆրակցիայից էր։ Ուրեմն Լուսավոր Հայաստան խմբակցությունը ինչ ասելիք ուներ այս նախագծի վերաբերյալ, ասել է, եւ մենք այո գտնում ենք, որ նախագիծը այս տեսքով կարող էր այն մեկնաբանությունը, ինչի մասին ես երեք խոսել եմ, փոխել, այսինքն որոշակի ասնել, որ նման մեկնաբանություն չլինի։ Բայց նաև ես իմ ելույթում նշեցի, որ նախագիծը, եթե չլինի էլ, գործող օրենքի իրավակարգավորման մինչև 2010 թվականը կիրառվել է, այնպես ինչպես կիրառվել են բոլոր դեպքերում, այսինքն եղել են քաբանտարկյալներ, պատգամավորներ, ում նկատմամբ քննիչի որոշում ա եղել տեսակցությունների արգելքի, եւ պատգամավորները, դիտորդները, օմբուդսմենը բոլորը այցելել են։ Ոնց եղավ, որ ասենք դուք նույն կերպ եք այդ նույն դրույթը մեկնաբանում, ընկերպ ինչ-որ որ նախկին իշխանությունները։ Ոնց եղավ։ Հիմա դրա համար որևէ առաջարկություն մենք չունենք, թող նախագիծը չանցնի, ինչպես որ դուք դեմ քվարկեցիք, եւ չանցնելու պարագայում կմնա այն դրույթը, որի համաձայն մինչև 10 թվականը անարգել հանդիպել ենք, եւ մենք փորձելու ենք անարգել հանդիպել։ Վաղն էլ որ դուք խնդիրներ կունենաք, ձեզ էլ կփորձենք անարգել հանդիպել։ Հարգելի գործընկերներ, հարցի քննարկումն ավարտված է, ավելին հարցի քվեարկությունն էլ ավարտված է։ Շարունակում ենք մեր աշխատանքները։ Քվեարկության է դրվում ազգային